Hai, ցնջան բարներ, հոնը ձեզ եւ այսօր ես առաջին անգամ իմ կյանքում պատմելում YouTube-ի մասին, թե ոնց աշխատել YouTube-ով, ոնց դա հաստանալ պրասմոտր պատպիշիկ եւ դարձնել դա ձեր գործ։ Եթե դուք սիրում եք YouTube-ը, եթե դուք ունեք YouTube-ալիք կամ ուզում եք սարքեք YouTube-ալիք, այս վիդեոն հատուկ ձեր համար ստեղծած։ Այս 10 րոպեվա ընթացքում ես կպատմեմ ձեզ ամենաֆունդամենտալ 3 բանի մասին, որի օգնությամբ դուք կարող եք ձեր կանալը դնեք ռելսի վրա ու այդ ռելսերով դառնաք պոպուլյար հայկական YouTube-ում կամ էլ այլ YouTube-ներում, ռուսական, ամերիկական եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Ես ուրեմն կպատմեմ սա YouTube-ների մասին։ Давайте միանգամից մի հատ միֆ ասեմ։ Եթե դուք Հայաստանում եք, դա չի նշանակում, որ դուք պետք է անեք մենակ հայկական կոնտենտ։ Դուք կարող եք ամերիկական կոնտենտ։ Դա տեղից կապված չի։ Ես ունեմ 10-11 ալիք, սա իմ հիմնական ալիքն է հայկական, հայկականի մեջ։ Ես ունեմ ռուսական ալիք եւ ունեմ լիքը ուրիշ ալիքներ, որի մասին ես կյանքում չեմ թեժ մեկին ցույց տվել, ես մեկ չգիտի դրա մասին, որը ամերիկականը, եթե ուզում եք կարամ ցույց տամ մյուս վիդեոմ, լայք տվեք, որ իմանա։ Ու բաժանեք այս ալիքի միջալուց, եթե դուք նոր եք։ Ժողով ջան, համ ռուսական ալիքը, համ հայկական ալիքը ինձ պաշտպանա, որ փող աբերեմ։ Եվ ամենաառաջի գլավնի ֆունդամենտալ սավետը այսօր իրեք սավետանելու, դա այն է, որ եթե դուք ուզում եք զբաղվել YouTube-ով, դաժե եթե դուք դա շատ եք սիրում, դուք սկզբանե պետք է մտածեք, թե ոնց եք դա մոնիտիզացնելու, то есть եթե դուք անում եք այս կոնտենտը, դուք պետք է մտածեք, թե ոնց եք դուք փող աշխատել։ Քանի որ եթե դուք փող չաշխատեք, ուշ թե շուտ դուք YouTube-ով չեք զբաղվել, դա 100% եմ ես ասում ձեզ, քանի որ այնտեղ աշխատանք կա, բան կա, երբ որ դուք YouTube-ով փող չեք աշխատում, դուք չեք կատարամադրել ձեր 100% ժամանակը YouTube-ին, եւ ձեր YouTube-ը չի աճի, որովհետեւ YouTube-ը այնպես բանա, որ դուք պետք է ցաղկի պես անտատ ջրեք անտատ վիդեոներ անեք, բաներ անեք, որ YouTube-ը սարկանա։ Բայց ավելն ասեմ, այնպես միֆ կա, որ եթե ուզում ես դառնալ YouTube-ում պոպուլյար, պետք է անես ամեն օր վիդեո, այնուամենայնիվ օրը 5 հատ վիդեո, օրը 10 հատ վիդեո, իշքան շատ կան լավ։ Ասեմ իմանաք, որ դա տենց չի։ Ռուսական ալիքումս ես ունեմ մոտավոր շքան վիդեո։ Ու ոնց դեռ մեկ մի շորտս է, եթե չաշվենք, մի 50 վիդեո ունեմ ու 27000 բաժանորդ։ Պլյուս դրան, որ կան վիդեոներ, որ տենց պերվ դուբլով գցել եմ հավայ վիդեոներ։ Էսի ես ցույց եմ տալիս նրա համար, որ YouTube-ում, особенно ռուսական YouTube-ում, եթե այկական մի քիչ ուժ ձևի աշխատում, պետք է դնել ոչ թե կալիստրե, այլ որակի վրա։ Եթե դուք որակով վիդեո եք անում, YouTube-ը իրան պրասմոտր կտա։ Դրա համար ժողովուրդ ջան, YouTube-ով կարող զբաղվեք դաժե երբ որ քիչ ժամանակ ունեք։ Կարևորը անենց վիդեո անեք, որը նայվում է։ Արեք բլավնի, այտանք երկրորդ սավետին։ Այ միջոց միջև վերջ դրեք այս վիդեոն, որովհետև վերջում ես կասեմ շատ կարևոր մի լուր, շատ կարևոր մի բան, որը ինձ համար կարևոր ու ձեր համար էլ ֆրանսիա կարևոր, ոչմ վերջում կնայեք այն թեման։ Երկրորդը ժողով ջան, պլանը դից բերեխոդարինք, վիդեո չկա, միֆ, բոտեր, չաթեր, չիթ կոդեր, ես իմինչ, չգիտեմ, Պալնելունիա 5 հատ աստղ պետքա կային իր հետեւա, որ չգիտեմ, վիդեոն պրասմոտրավակի կամ ես իմինչ ցինիվոյ բան, տենց ոչ մի բան չկա։ Ես հիմա սաղ կբացատրեմ այն որ ֆիլոսոֆիա YouTube-ը, թե ոնց են YouTube-ի վիդեոները պրասմոտր հավաքում։ Մեջը ոչ մի տենց բաներ չկա։ Եթե վիդեոն ապուշ վիդեո, որակ չկա, խոսքի եթե իմ առաջի վիդեոները, օրինակ, իմ առաջի վիդեոները ապուշ վիդեոներ են։ Եթե ընդ էլ չկա ոչ սմիսել, ոչ բան, խոսքի չորն էկրան, պոսը սև էկրան եք ցույց տալիս, YouTube-ը կյանքում այդ վիդեոն պրասմոտր չի տա։ Նույն ձևի այն կոնտենտը, որտեղ սև էկրան չի, մի բան ասում է, խոսքի մարդը, հա, խոսում է բան, բայց այդ վիդեոն իրենց ոչ մի բան չի ներկայացնում։ Անորմալ վիդեո, խոսքի դուք ցեր վիդեոն չեք նայ։ Այդ վիդեոները պրասմոտր չի ավակի։ Լոգիկան YouTube-ի սենսա։ Եթե ձեր վիդեոն լավ վիդեո, եթե ձեր վիդեոն երկար է նայում, то есть սկզբից մինչև վերջ չեն առաջ տալում, օրինակ, միշտ էս լայք են դնում, պատպիսկա բանման, այդ վիդեոները ինքը առաջ է տալիս։ Քանի որ YouTube-ը որպես, որ ինչ любой коммерческий продукт, то есть ինքը կամպանիա է, ուզում է փող աշխատի։ Իսկ ինքը ո՞նց է փող աշխատում։ Իշքան երկար մնա իր մոտ зрителя, մեզ դիտողը, մարդիկ, այդ կան ինքը ավելի շատ ռեկլամ կասնի ցույց տալ եւ կան ավելի շատ փող կարա աշխատի։ Դրա համար ինքը իրան ձեռնդու չի պայել այն մարդկանց, ով որ հավայի վիդեոներ անում, ասենց ասած, ոնց ես առաջ, то есть ես չեմ ասում, որ սա հավ, ու ով որ չի հավաքում պրասմոտր, հավայի դա միշտ չի, մենք ասեմ, թե եթե կա, որ կոսկի նորմալ կոնտենտ ես անում, բայց վիդեոներ չի հավաքում, տենց էլ անում, հեսա կպատմեմ։ Մեծամասնությունը, որ պրասմոտր չունի,
ուրեմն նկարում են կամ վատ կոնտենտ, կամ այնպես կոնտենտ, որ տիպը կոնկուրենտն է սպասումնի չեն, խոսքի օրինակ, երկու խաղային ալիք կա, մեկը անում ապուշտություն, մեկը լավ, պարզբանը, որ լավ ալիքը պրասմոտր կաղակի, իսկ վատը չէ, որտեղ YouTube-ը այդ երկու ալիքների մեջ ընտրելա լավ ալիքը, քան որ զրիցելները մնում են այդ ալիքում ավելի երկար ու ինքը ասում ավելի ռեկլամա շատ ցույց տալ ու ավելի շատ փող աշխատել, այտենց լոգիկա YouTube-ի մոտ ու պլանը պերեխոդային, այո, շատ մարդիկ ասում են տիպը ես լավ կոնտենտ եմ անում, իդեալական կոնտենտ եմ անում, բայց ես ուրեմն պրասմոտր չունեմ, դա այտենց չի, այս պրոստը մի հատ ալիք եթե գցեք ցույց տակ, որ լավ կոնտենտ անում, պրասմոտր չունի, ես կասեմ օքեյ, բայց ես տենց երկու տարի հոսքի պլոտնի YouTube-ում զբաղվում, կյանքում դեց ալիք չեմ տեսել, որ նորմալ կոնտենտ անում, բայց պատպիշկու պրասմոտր չունի, ինքը կամ նոր է սկսել պրասմոտր պատպիշկ հավաքել, կա տենց ալիքներ, որ արդեն հազգանյաց է անում, կամ էլ նոր ալիքա լավ կոնտենտ անում, բայց այնքան քիչ է վիդեոները, որ ալոր YouTube-ը իրան չի տեսել, լավ կոնտենտ արեք ու արեք գոնե 15-20 վիդեո ու գետերներ, կամ էլ ու գետերներ YouTube-ում, ու գետերները լավ են առաջ գնում ու այդ վաղ արդեն նոր YouTube-ը կսկսի ձեզ տեսնել ու այդ վաղ արդեն YouTube-ը ձեզ կտա պրասմոտր, եթե դուք այլ եք 2 կամ 3 վիդեո չեք տեսնում եք, որ պրասմոտր չկա, դա չի նշանակում, որ YouTube-ը ձեզ չի սիրում կամ YouTube-ը ձեր չի կամ ձեր մոտ չի ստացում, դա նշանակում որ YouTube-ը պրոստը ձեզ չի տեսը, դրա համար արեք գոնե 10-15 վիդեո, հետո ժողով ջան արեք երրորդ ֆունդամենտալ վեշը, ինչու վրա դուք պետքա ուշադրություն ձեր դարձնեք, ինչն է կարևոր վիդեոյի մեջ, որ խոսքի այս վիդեոն հավաքել 100,000, այս վիդեոն հավաքել 1000 պրոսմոտր, դրա տարբերությունը հեսա բացատրեմ, վիդեոյի վրա վիդեոն ունի անուն, նկար եւ կոնտենտը, то есть վիդեոն, ամենակարևորը YouTube-ում էտի անունն է ու նկարը, եթե ձեր անունը ու նկարը լինի ինտրիգուիշի, ասես կլիքբեյտսկի խոսքի, ինձ նկարը ինձ անուն դնեք, որ այնու որ հետաքրքրի մտնեմ, իշքան ավելի հետաքրքիր անեք այդ նկարը ու անունը, կան ավելի շատ մարդ կմտնի, то есть գրուպը գարի YouTube-ը հարող ու ցույց տվեց ձեր վիդեոն, սխմեց այդ վիդեոն մենակ 10 հոգին, դա նշանակում որ ձեր այդ CTR-ը կոչում, CTR-ը 10%, то есть 10 սխմին 90-ը չէ, իշքան շատ էլ այդ значиնյան, իշքան շատ տոկոս նայ սխմի այդ վիդեոին, կան ավելի շատ դուք ավելի սիրուն ավելի լավ նկարեք, արե ուրեմն ինքը տենց հաշվում է YouTube-ը ու առաջը տալիս այն վիդեոները, ու մոր որը ավելի շատ է սխվում, то есть որ ավելի հետաքրքրի, ավելի սիրունը հնչում ու մարդիկ ուզում են մտնել նայն ինչ ատե վիդեո մեջ, հետո երկրորդը ժողով ջան նկարը նազվանյան թույնանում եք, երկրորդը ինչը YouTube-ին կարևոր դա դլիցինես պրասմոտրա, սրեդնի դլիցինես պրասմոտրա, միջին իշկան են նայում մարդիկ, խոսքի դուք ունեք 10 րոպեանոց վիդեո, որտեղ շունիկա էս կոմեն կոմայտում, որպեսի մարդը, որպեսի YouTube-ը առաջ տա այդ վիդեոն, պետքա որ մարդ նայի գոնե մի 5 րոպե կամ 4 րոպե, то есть եթե 10 հոգում ցույց տվեց YouTube-ը այդ վիդեոն, 10 հոգին էլ միացին տեսան որ ապուշտուն ու անջատին, YouTube-ը այդ վիդեոն հաստատ առաջի տա, եթե 10 հոգում ցույց տվեց 5 հոգին խոսքին այդ մինչև վերջ, 2 հոգին խոսքի կես անջատեց, 3 հոգին միանգամից անջատեց, սրեդի պրասմոտրը կլինի մոտավոր 3 րոպե խոսքի, 3 րոպե նայելա սրեդին 10 րոպե վիդեոնը, վիդեոն YouTube-ը կտնայ ու նորմալ այլ պրասմոտր տալ ու իշքան շատ կնայեն վիդեոն, իշքան հետաքրքիր է, կան ավելի շատ պրասմոտր ինքը քավակի ու մի հատ այդ սավետ, իշքան երկար լինի վիդեոն, կան ավելի շատ պրասմոտր ինքը քավակում, աբուչնում է, եթե հետաքրքրի եք անում ավելի երկար անեք, եթե հետաքրքրի վիդեոն չի կարճացրեք մոնտաժով, կիսեք ջնջեք այն սկուչնի մոմենտները, որ մնա մենակ հետաքրքրի մոմենտները եւ մարդ չձանձրանա ու նայի ոչ վերջ, հետո ժողով ջան արդեն չեմ որ երոշնա, երոշ 4 արդեն սա ասի, բայց արեք մի քան մատ այնս լայֆհակներ, լայքերը բաները մոմենտով էտ ասեմ, անեն չի որ էտ ես իմիջ YouTube-ի համար բանա, բայց դաժը երբ որ լայք ընդրում էտ էլ առաջ տալիս վիճան, անեն չի որ շատ, բայց էտ էլ ոգնում, պատպիսկե կշոլ ջան միակամից ասեմ փող չեն տալիս, դե ամնագլավնի միֆը որ տիպը 100,000 պատիշկ ունես ու մսկան սկան սկան աշխատում ես, էտի բաբշե դա էտ կապ չունի, փողերը ձեզ YouTube-ը տալիս է մենակ պրասմոտրների համար, իտո ոչ թե բոլոր պրասմոտրները, այլ այն պրասմոտրներին որի մեջ ինքը ցույցատրել է ռեկլամ, ռեկոմենդացիա փողը տալիս ու տենց գալիս է ժողով ջան, թե ինչքան եմ ես աշխատում, թե չգիտեմ ինչ ինչա պետք անել, ինչ եթե էլի եք ուզում ինֆորմացիա
ոնց զարգացնել, ինչ անել մանման իմ կողմից, եթե դուք ուզում եք որ դառնամ ես նաստավնիկ, կա գրեք ինձ Instagram-ի ժողովրդան, ISOSI-ի ակնկալ Instagram-ը ստեմի գրեք, այստեղ այս Instagram-ը հատուկ այդ YouTube նաստավնիկի մոմենտով է սարկած, կարաք ինձ գրեք, ստեղ ռուսեն կամ հայերեն, ոնց ուզում եք ես հայերեն կամ, ստեղ ես հոգնում եմ մարդկանց զարգանալ YouTube-ում, կա 3 տարիֆ, Էժան, Սրեդնի ու Էժան, Սրեդնի ու Թանկ տարիֆ, կարող գրեք, եթե ուզում եք պատրոպնի, ես ձեզ սա կպատմեմ, թե ինչ է պետք եւ այլն եւ այլն, եթե դուք իրոքից ուզում եք զբաղվեք YouTube-ով եւ չեք ուզում սկալ բաներ անեք ու միանգամից ճիշտ կոնտենտ անեք, որ միանգամից ստանաք պրասմոտեր, պոպուլար դառնաք եւ այլն եւ այլն, կարող ինձ գրեք, ես ձեզ այդ հարցով կօգնեմ, կզանգվենք, ամեն շաբաթ ես ձեզ զադանյակ ուտամ, կասեմ թե ինչ պետք անել, որ դառնաք պոպուլար եւ այլն եւ այլն, так что եթե ձեզ դուք ուզում եք որ ես դառնամ ձեր նաստավնիկը, կարող գրեք Instagram-ով, իմիջիայց ասեմ, որ ես եկ ու Instagram-ը նա մեկը այդ պրոդյուսերական Instagram-ն է, երկրորդը իմ սովական հայկական Instagram-ն, так что եթե հայկական Instagram-ը կուզում, ստեմ մտեք այդտեղ, մենակ այն մարդիկ թող մտնեն, ով որ ոչ իմ խաղային ալիքի մոմենտով են գրում, ով զուտ սատուրնիստայի համարագրում, ըստեղ գրեք, օրինակ եթե դուք ունեք, չգիտեմ, բիզնես կամ կամպանիա եւ ուզում եք YouTube-ալ եք բացեք, ես ձեզ կամ օգնեմ։ Դրան շոջան, լինքի հապիսայնում է գրեք այս երա важնի ինֆորմացիան, որ ես դարել եմ արդեն, ոնց որ ասում եմ, YouTube-ի դասատու, որ ասում եմ վերջում կասեի այդ ֆիլտը։ Մերսի լայքի համար, շոջան, մերսի դիտում համար, սպասում եք YouTube-ով, ցերթ հոնաստար, պակա-պակա։